Եթե որոշել եք վարկ վերցնել ու նորոգել ձեր բնակարանը կամ տունը, պետությունը կփոխհատուցի այդ վարկի տոկոսադրույքը ամբողջությամբ կամ մեծ մասամբ։ Պայմանն է, որ նորոգումը ուղեկցվի էներգաարդյունավետության միջոցառումներով։ Ջերմամեկուսացվեն պատերը, տանիքներն ու միջարկային ծածկերը, փոխարինվեն արտաքին դռներն ու պատուհանները, տեղադրվեն արևային համակարգեր եւ այլն։ Բազմաբնակարան շենքի բնակարանի նորոգման դեպքում վարկը պետք է չգերազանցի 7 միլիոն դրամը, ու դրա 20%-ը ծախսվի էներգաարդյունավետության բարձրացման վրա։ Առանձնատների դեպքում վարկի առավելագույն չափը 10 միլիոնն է, որի 30%-ն է անհրաժեշտ ուղղել ջերմամեկուսացման ու նմանատիպ աշխատանքների։ Ծրագրով հաշվարկված վարկային տոկոսադրույքը 14%-ն է։ Պետությունը կսուբսիդավորի 9-ից 14%-ը, շահառուի բնակության վայրով պայմանավորված։ Սահմանամերձ բնակավայրերի համար այն հաշվարկով, որ քաղաքացու վրա փաստացի նստում է 0% տոկոսադրույք, այսինքն 10% է ստացվում, սահմանամերձ բնակավայր չանցածող գյուղական բնակավայրերի համար 2% քաղաքացին պետք է տոկոսադրույք վճարի, քաղաքային բնակավայրերի համար սահմանամերձ չանցածող 3% և վերջո Երևան քաղաքի համար 5%։ Թույլատրվում է նորոգման վարկի գումարով ձեռք բերել նաև էներգաարդյունավետ կենցաղային տեխնիկա, բայց այդ նպատակին կարող է ուղղվել վարկի առավելագույնը 10%-ը։ Ծրագրում չեն կարող ընդգրկվել 4-րդ աստիճանի վնասվածություն ունեցող բնակարաններն ու տները։ Վարկը տրամադրվելու է բացառապես անկախ եղանակով։ Երկրորդը հանգամանքը բոլոր ծախսերը առնվազն 80%-ը ծախսերը իրականացված պետք է հիմնավորում ունենա փաստաթղթային, որոնք կարող են լինել անկանխիկ վճարման սարքավորումների ձեռքբերման պայմանագրեր, աշխատանքների ընդունման հանձնման պայմանագրեր, նախահաշի, ՖԴՄ կտրոններ եւ այլն, եւ իսկ էներգաարդյունավետ կոնկրետ միջոցառումներն ուղղող ծախսերի 100%-ը պետք է հիմնավորված լինի փաստաթղթերով։ Ծախսային ուղղությունները հստակ հիմնավորելուց բացի պետք է լուսանկարներ ու տեսանկարահանումներ արվեն նորոգումից առաջ ու հետո։ Քաղաքաշինական կոմիտեի հավաստմամբ ծրագիրը կսկսի գործել այս ամսվա ընթացքում։ Ծրագրի հեղինակները նշում են, բանկերը կազմակերպչական վերջին աշխատանքներն են անում, խորհուրդ են տալիս առաջիկա օրերը արդյունավետ օգտագործել և արդեն սկսել նախապատրաստել անհրաժեշտ փաստաթղթերը։ Այս ջանքը իրական պետության համար բավականին ծանր ջանք է, դժվար, և խնդրում ենք օգտվել ուղղակի այս հնարավորությունից, հնարավորինս արդյունավետ, որպեսզի այն նպատակ, որ պետությունը իր առջև դրել է քաղաքացիների և բնակֆոնդի վիճակը բարելավել որոշ չափով և քաղաքացիների բնակարանային պայմանները, պետությունը կարողանա լուծել, և ամենակարևորը այդ էներգախնայության բաղադրիչի կիրառմամբ նաև էներգետիկ աղքատության ցուցանիշը որոշ չափով կրճատել։ Ծրագիրը տարածվում է մինչև 2023 թվականի հուլիսի 1-ը ներգրավված վարկերի վրա։ Հետագայում էլ կշարունակվի, թե ոչ, կախված է ընթացքից ու արդյունքներից։ Աննա Զախարյան, Լուրեր։